Նրանտապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Հարություն Մկրտչյանին։ Պարոն Մկրտչյան, մենք ձեզ հետ վերջին անգամ զրուցել ենք սեպտեմբերի 7-ին, այդ ժամանակ դեռ ադրբեջանցիները չէին հարձակվել Հայաստանի վրա տարբեր ուղղություններով, չկար ներխուժում Ջերմուկի հատվածում։ Դրանց հաջորդած իրադարձություններին վստահ եմ հետևել եք, չթվարկեմ։ Ինձ հետաքրքիր է, ինչպես կգնահատեք սեպտեմբերի 13-ից հետո Հայաստանի շուրջ ստեղծված իրավիճակը և այս համատեքստում Սոչիում կայացած վերջին եռակողմ հանդիպումը Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ, ինչ տվեց այն կողմերից յուրաքանչյուրին։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ միջ սեպտեմբեր 13-ան իրադարձությունները ես առաջարկում եմ հետ գնանք եւ նայենք ադրբեջանական մամուլը, ադրբեջանական պաշտպանության նախարարության գլխավորությամբ, այսպես մամուլեր նետում ինֆորմացիոն տեղեկատվական այնպիսի հնարքներ էր կիրառում, որ ակնհայտ էր ուղղակի, որ պատերազմ լինելու է կամ էսկալացիա լինելու է։ Եթե կհիշեք նույն սեպտեմբերյան մեր վերջին հանդիպման ժամանակ ես ինքս դրա մասին բարձրաձայնել եմ։ Էսկալացիան անընդհատ է կրկնվելու, ցավոք սրտի գործիչներ կան, ովքեր չեն ուզում սրա մասին բարձրաձայն խոսել։ Հիմա ևս սպասելի է, որ ադրբեջանական կողմը ևս մեկ անգամ կփորձի սահմանի լարվածություն ստեղծել։ Ինչու՞։ Որովհետև մեր ռազմավարական դաշնակիցը Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է աչքերը փակել տարածաշրջանում տեղի ունեցող գործողությունների վրա, մեծ հաշվով աչքերը փակել Ադրբեջանի սանձարձակ գործողությունների վրա։ Հայկական կողմը բազմիցս նշել է, որ պատրաստ է խաղաղության ընդհուպ պայմանագրի ստորագրմանը։ Էլ չեմ ասում, որ բանակցություններից երբեք հայկական կողմը չի խուսափել, լղոզված պատասխաններ ադրբեջանական կողմին և միջազգային հանրությանը չի տվել։ Ու այս իրավիճակում Սոչիի, մինչև Սոչիի հանդիպմանը անդրադառնանք, ես ուզում եմ նաև հիշենք, թե ով կանգնեցրեց սեպտեմբերի 13-ին սկսված այդ էսկալացիան հարձակումը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա։ Ըստ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ես բազմիցս նշել եմ, որ Ալիևին ես չեմ ցիտում, Ալիևին ես չեմ հավատում։ Ես չեմ պատրաստվում մնացած գործիչների պես կամ վայ ընդդիմադիրների պես ադրբեջանական մամուլից վերցնել և հայկական մամուլի և հայ հանրության սեփականություն դարձնել թշնամու տեղեկատվական հնարքները, հա։ Ես լսել եմ Հայաստանի Հանրապետության իշխանությունների հավաստիացումները, որ պատերազմը, այո, կանգնել է Ամերիկայի Միացյալ Նահանգների ջանքերի շնորհիվ, ու դրան հաջորդել է Բրյուսելյան հանդիպում, դրան հաջորդել է նաև Վաշինգտոնից հայտնի այսպես մեծ դելեգացիայի այցը Հայաստանի Հանրապետություն, ինչից հետո նոր պաշտոնական Մոսկվան Սոչիում կազմակերպում է հանդիպում Վլադիմիր Պուտինի գլխավորությամբ, ու դրանից առաջ էլ Վլադիմիր Պուտինը Վալդայ ակումբում հայտարարում է, որ ինքը հայկական կողմին առաջարկել է կամ կողմերին, սա ըստ երևույթին ուղված էր հայկական կողմին այս մեսիջը, որ առաջարկել է ավելի լավ տարբերակ, քան Վաշինգտոնյանն է։ Ինչ Վաշինգտոնյան տարբերակի մասին է խոսքը, մենք չգիտենք, մենք ձեզ հետ առայժմ չգիտենք, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները, թե ադրբեջանական կողմը, թե Վաշինգտոնյան կողմը առայժմ չեն բարձրաձայնում, թե ինչի մասին է խոսքը։ Այդ դեպքում Գևա Մանուկյանը ինչ թուղթ պատրեց խորհրդարանը։ Դե գիտեք, Գևա Մանուկյանը կարող է բազմաթիվ թղթեր պատրել։ Գևա Մանուկյանը թող պատրի մադրիդյան սկզբունքները, որը ընդունել է իր առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչու չի պատրում մադրիդյան սկզբունքները, ինչու չի պատրում նոյեմբերի 9-ի փաստաթուղթը, կամ այդ ինչ փաստաթուղթ էր, որ Գևան Մանուկյանը պատրեց, ինչ փաստաթուղթ է։ Գևան Մանուկյանը թող բարի լինի, հրապարակայինորեն ներկայացնի, թե ինչ փաստաթուղթ է դա, որտեղից սկզբնաղբյուրը, ով է նրան տրամադրել այդ փաստաթուղթը և ինչի մասին է առհասարակ խոսքը։ Գիտեք, հերիք եղա, որ հայ հասարակության մեջ այսպես փուչիկներ փչեն և այդ փուչիկները իրենք իրենց փչած փուչիկները իրենք իրենց ձեռքում եղած ասեղով պայթեցնեն։ Հիմա Պուտինի ներկայացրածին վերադառնալով առաջարկների մասով, ի՞նչ առաջարկ Սոչիում որևէ առաջարկ հայկական կողմին և կողմերին չի եղել, ի՞նչ առաջարկի մասին է խոսքը։ Եթե Վլադիմիր Պուտինը Վալդայում բարձրաձայնում էր, որ հայկական կողմին ամերիկյան կողմը առաջարկում է, որպեսզի ճանաչի Արցախը ադրբեջանյան տարածքային ամբողջականության մաս,
Իսկ Մոսկվան ունի շատ ավելի լավ տարբերակ Հայաստանի համար նախատեսված։ Չգիտես ինչու Հայաստանի դավաճան ճակերտներում իշխանությունները չեն ուզում դա ընդունել։ Մենք տեսանք, որ Սոչիում Վլադիմիր Պուտինը ոչ մի առարկայական առաջարկ քայլ չարեց այդ ուղղությամբ։ Չարեց, թե չկա։ Ասեմ հակառակը, ասեմ ավելին։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը, երբ որ նրա հետ պաշտոնական զրույցի մեջ էր բռնկվել, Իլհամ Ալիևը բարձրաձայն նշեց, որ Ղարաբաղյան հակամարտությունը ըստ իրեն լուծվել է 2020 թվականի 44-օրյա պատերազմի արդյունքում, ու Վլադիմիր Պուտինը հլու հնազանդ այսպես նայում էր Ալիևի դեմքին։ Ու հայտարարության տեքստի մեջ մենք չտեսանք Լեռնային Ղարաբաղ այսպես ձևակերպումը, մենք չտեսանք հակամարտության կարգավորում ձևակերպումը։ Ոչինչ չասող մի հայտարարության տեքստ, որին հաջորդեց արդեն Վաշինգտոնյան, այսպես Վաշինգտոնյան քայլը, ասեմ, չասեմ առաջարկը, որովհետև դեռևս առաջարկի մասին խոսելը վաղ է, ես ինքս չեմ տիրապետում ինֆորմացիա, եթե իշխանությունները տիրապետում են, ես նաև խորհուրդ կտամ, որպեսզի հանրության հետ ևս լինեն անկեղծ, և որքանով որ թույլ է տալիս բանակցային կոնյուկտուրան, բացեն փակագծերը ու հասարակությանը ներկայացնեն, թե ինչի մասին է խոսքը, եթե կա այդպիսին։ Լավ, ինքնանպատակ էր այդ հանդիպումը, ինչու կանչեր։ Ինքնանպատակ չէր, իրականում տեսնում ենք, որ հայ-ադրբեջանական հարաբերությունները պաշտոնական Մոսկվայի տիրույթից տեղափոխվում են դեպի բրյուսելյան տիրույթ, դեպի Վաշինգտոն, չգիտեմ։ Ու այս ուկրաինական հակամարտության ֆոնին Վլադիմիր Պուտինի համար սա սկզբունքային հարց է։ Ցույց տալ աշխարհին, որ Հարավային Կովկասում Ռուսաստանը լրջագույն դերակատար է, չասեմ, որ միակ դերակատարն է, որովհետև Հարավային Կովկաս խցկեց Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիային։ Եվ այստեղ նաև խաղացող է, շատ լուրջ խաղացող է Իրանի Իսլամական Հանրապետությունը նաև։ Իրանին կանդրադառնանք, պարոն Մկրտչյան, տեսեք, Արևմուտքը, մասնավորապես ԱՄՆ-ն հայտարարեցին, որ շարունակելու են ներգրաված մնալ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացում, ավելին նախատեսվում է արտգործնախարարների հանդիպումը Բլինքենի միջնորդությամբ Վաշինգտոնում։ Հիմա հետաքրքիր է, որքան կողմերը կարող են գնալ, մեկ Մոսկվա, մեկ Վաշինգտոն, մեկ Բրյուսել։ Այնքան, որքան որ Ադրբեջանի նախագահը և Ռուսաստանի Դաշնության նախագահը առևտրի մեջ են իրար հետ։ Ադրբեջանի նախագահը շատ գրագետ կերպով խաղարկում է բրյուսելյան հարթակը, Վաշինգտոնյան հարթակը Մոսկվայի հետ։ Ու երբ որ գալիս է պահը Մոսկվայից ինչ-որ մի բան կորզելու, հանուն հանդիպման Սոչիում, չգիտեմ, Վլադիվաստոկում կամ Մոսկվայում, Իլհամ Ալիևը պոկում է Վլադիմիր Պուտինից դա։ Վառ ապացույցը սեպտեմբերի 13-ին հայտնի գործողություններն էին սահմանին։ Ինչ սահման, Հայաստանի Հանրապետության տարածքում ըստ երևույթին։ Ու նաև եկեք չմոռանանք, սեպտեմբերի 13-ին երեկոյան ժամը 6-ից ռուսական զորքերի դուրս գալը սահմանային այդ հատվածից, որտեղ որ լարվածություն սկսվեց, մասնավորապես Վարդենիսի թևում։ Պարզ է, չէ՞, որ կողմերը, ռուս-ադրբեջանական կողմերը մեկը մյուսի հետ ֆուտբոլային լեզվով ասած պասերով գնում են առաջ։ Այստեղ հայկական կողմին մեղադրել Վլադիմիր Պուտինի շուրթերով կամ չգիտեմ Բելարուսի տխրահարճակ նախագահ Լուկաշենկոյի շուրթերով, որ հայկական կողմը չգիտես տարածաշրջանում պատերազմ է հրահրում, Ադրբեջանի հետ պատերազմ է փնտրում, ու մեղադրել հայկական կողմին, որ կառուցողական չէ, մեղմ ասած մենք գործ ունենք թշնամական մի ոհմակի հետ, ու այս ոհմակի դեմ պիտի պայքարենք, այո, այն մեթոդներով, որոնք որ այսօր աշխարհում կիրառվում են։ Ինչու Հայաստանը չի կարողանում նույնքան հաջողությամբ խաղարկել և արևմտյան հարթակը, և ռուսական։ Շատ պարզ պատճառով։ Հայաստանի Հանրապետությունը պարտվել է 2020 թվականի 44-օրյա պատերազմի արդյունքում։ Հայաստանի Հանրապետությունը 2020 թվականի նոյեմբերի 9-ի թղթով ստանձնել է պարտավորվածություններ։ Ցավոք սրտի այդ պարտավորվածությունները միայն մեզ են վերաբերվում, որովհետև արբիտրը այդ փաստաթղթի Ռուսաստանի Դաշնության նախագահն է, ով արբիտր էր հանդես գալիս այդ փաստաթղթի մեջ և մինչև որոս էլ հանդես է գալիս։ Բայց նույն Վլադիմիր Պուտինը երբեք հարց չի ուղղել հրապարակային Իլհամ Ալիևին, թե ինչու հայ ռազմագերիները մինչև այս պահը չեն վերադարձվել իրենց տուն։ Ինչու։
Բայց իրավիճակ է փոխվել, հիմա կա ԱՄՆ-ի ծարձագանք, կա շահագրգռվածություն, մարդիկ ասում են մեկնաբանները, որ ԱՄՆ-ն ձեռքը մեկնել է Հայաստանի և Հայաստանի մնում է բռնել այդ ձեռքը շատ ամուր, որպեսզի թույլատրի այստեղ ռուսական ազդեցությունը դուրս գա վերջապես ռուս-թուրքական այդ երկկողմ պայմանավորվածություններից ու շրջանակներից։ Ըստ երևույթին հայկական կողմը դա էլ անում է այս պահին։ Չգիտեմ ինչու իշխանությունները հապաղում են, չգիտեմ ինչու իշխանությունները կաղում են այս հարցում, մասնավորապես խոսքը վերաբերում է հավաքական անվտանգության պաշտպանության կազմակերպությունից Հայաստանի Հանրապետության շուտ ապույտ դուրս գալուն, առնվազն գոնե այս մասով, Հայաստանի Հանրապետության իշխանությունները ունեն անելիք, հատկապես Լուկաշենկոյի հայտարարությունից։ Փոխարենը մենք նոյեմբերի 23-ին հերթական արտահերթ նիստ ենք անցկացնելու, որպեսզի հասկանանք Հայաստանին ի վերջո կտրամադրեն օգնություն, թե ոչ։ Եվ դուք էլ նշեցիք, Բելարուսի նախագահը շատ պարզ հասկանալի լեզվով արդյոք չբացատրեց, որ դա ժամանակի զուր վատնում է։ Թող վերջին անգամ մի քիչ կոպիտ կարտահայտվեմ, թող ներեն մեր հեռուստադիտողները, թող վերջին անգամ հապկը թքի Հայաստանի Հանրապետության իշխանությունների երեսին, և տեսնենք Հայաստանի Հանրապետության իշխանությունները եւս մեկ անգամ կանգնելու են ու հասարակությանը ասեն, որ սա անձրև էր իրականում։ ՀԱՊԿ-ը Հայաստանի Հանրապետության համար թշնամական կառույց է, անատամ կառույց է առնվազն։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլ տեսեք Տաջիկստան, Ղրղստան բախումներ են տեղի ունենում սահմանին։ ՀԱՊԿ-ը լուր է, այս կառույցը ստեղծվել է հանուն ստեղծվելու։ Ստեղծվել է ստեղծվելու համար։ Նաև Ալիևին աջակցելու համար գցում։ Ալիևին չեմ կարծում, Ալիևը ունի դաշնակից իդեմս Թուրքիայի և թող Հայաստանի Հանրապետությանը սա նաև օրինակ լինի, թե ինչպես պետք է դաշնակիցներ ընտրել և դաշնակիցների հետ հարաբերություններ կառուցել։ Ոչ թե Ռուսաստանի դաշնությամբ այսպես ստահակ մի պետություն, որը անընդհատ Հայաստանի Հանրապետությանը կանգնեցնում է նոր էսկալացիայի, նոր պատերազմների, նոր զիջումների առաջ, ու դեռ մի բան էլ Մոսկվաներից բարձր ճամարտակում է, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է կուլ գնա Մոսկվայի առաջարկներին, ընդհուպ Զանգեզուրյան միջանցքին։ Զանգեզուրի միջանցքը իրականում, հարգելի Էլիզա, ես խնդրում եմ, այստեղ բոլորս ուշադիր լինենք, Զանգեզուրի միջանցքը ավելի շատ պետք է առաջին հերթին Մոսկվային, այնուհետև Թուրքիային և Ադրբեջանին։ Ադրբեջանին պետք է Արցախը։ Հիմա կստանա Արցախը Ադրբեջանը արևմուտքի ձեռքերով։ Չեմ կարծում։ Չեմ կարծում, որովհետև արևմտյան պետությունները, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները պաշտոնատար իրենց գործիչների շուրթերով բազմիցս հայտարարել են, որ հակամարտությունը լուծված չէ։ Այնինչ Վլադիմիր Պուտինը 2020 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ հայտարարում էր, որ Լեռնային Ղարաբաղը Ադրբեջանի անկախտելի մաս է, իսկ մյուս հայտարարություններով շարունակում էր հայտարարել, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը պետք է լուծվի հեռավոր ապագայում։ Եվ վերջին հայտարարությունից էլ մենք տեսնում ենք, որ այնտեղ դա անգամ Լեռնային Ղարաբաղ եզրույթը չկա։ Չկա հակամարտություն եզրույթ։ Հակամարտությունը լուծված չէ, բայց արդյոք կա լուծման տարբերակ։ Լուծման տարբերակը այս իրավիճակում, այս աշխարհակահաղական զարգացումների ֆոնին։ Կա, իհարկե, ըստ ադրբեջանական կողմի, եթե թուրքական կողմից նայենք, հա, ըստ ադրբեջանական կողմի դա Արցախի վերջնական հայաթափումն է եւ ադրբեջանական, այսպես, տոտալ վերահսկողություն Արցախի վրա, իսկ այլ տարբերակը, ադրբեջանական և թուրքական տարբերակի վիժեցման տարբերակը, դա արցախահայության ակտիվացումն է։ Ես եւս մեկ անգամ կրկնում եմ, սիրելի արցախցիներ, դուրս եկեք անընդհատ ու ձեր իրավունքները պաշտպանեք։ Պաշտպանեք ոչ թե Հայաստանի Հանրապետությունից ու մեզանից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, պաշտպանեք դա ռուս, ադրբեջանա-թուրքական երանկյունից։ Արցախցիները, չգիտեմ, երկնքում են։ Վերջին հանրահավաքը, ազգային ժողովի նաև հայտարարությունը, դա ինչի մասին էր, արդյոք սուբյեկտության բարձրացման մասին էր և իրենց ձայնը լսելի դարձնելու մասին։ Քայլ առաջ է, քայլ առաջ է և ողջունում եմ այդ հայտարարությունը, ողջունում եմ արցախցիների այսպես իրենց բնորանում ապրելու ցանկությունը ու սրանում որևէ մեկ արցախցիներին կանգնեցնել չի կարող։ Որևէ մեկը, ու միջազգային հանրությունը նաև դրա մասին էր խոսում,
նշաձողի իջեցում, էթնիկայի քաղաքավիճակով նշաձողի իջեցում։ Ոչ, ոչ։ Իսկ ձեզ թվում է, որ Ադրբեջանի Հանրապետությունը, Իլհամ Ալիևը, Ադրբեջանի հասարակությունը առհասարակ պատրաստ է 100,000 հայ, էթնիկ հայ, ադրբեջանի քաղաքացիների օրինակի համար, հա, իրենց շարքերում տեսնել։ Չեմ կարծում։ Ադրբեջանի հասարակությունը անընդհատ կերակրվում է հայատեացությամբ եւ նրանց խնդիրն է հայերին ոչնչացնելը, հայերին բնաջնջելը, սպանելը։ Ու այս իրավիճակում է, որ միջազգային հանրությունը արևմուտքը գալու է արցախցիներին օգնության։ Գալու է փրկության արցախցիներին, այսպես ասեմ, որևէ մեկը 21-րդ դարում թույլ չի տալու ցեղասպանություն։ Հավատացեք, որևէ մեկը թույլ չի տալու։ Տևական դադարից հետո դիմադրության շարժումը վաղը հանրահավաք է անցկացնելու, անվանել են միասնության հանրահավաք, իաջակցություն Արցախի ինքնիշխանության եւ Հայաստանի տարածքային ամբողջության, արդեն գիտեք, երկրորդ նախագահը մասնակցելու է, կաթողիկոսի օրհնությունն է բերելու Բագրատ Սրբազանը։ Դուք նախորդ հարցազրույցում, այսօր շատ եմ հղում անում այդ նախորդ հարցազրույցին, նշեցիք, որ այս ընդդիմությունը փողոցանում է Մոսկվան։ Հիմա ինչ անհրաժեշտություն կա նրանց փողոցանելու, եթե Հայաստանի վարչապետը հայտարարեց, որ մենք դեռ սեպտեմբերին համաձայնել ենք ռուսական առաջարկներին այդ խնդիրների կարգավորման մասով։ Գիտեք, շատ տհաճ է ինձ համար խոսել խորհրդարանական ընդդիմությունից։ Շեշտում եմ, խորհրդարանական ընդդիմությունից, նրանք իրականում խորհրդարանում էլ չկան, չգիտեմ ինչ են անում նրանք, ինչ կառույց են, ինչ ուժեր են։ Ամեն դեպքում, անցնենք ձեր հարցին, վերջին մասից կանք, հա։ Մոսկվան են հետում, այո, այս ուժերին, գոնե այս ուժերին պաշտոնական Մոսկվան են հետում դաշտ, ինչու։ Շատ պարզ է կապը, բոլորս ենք տեսնում, Վլադիմիր Պուտինի Վալդայում կատարած հայտարարությունը սրա հիմքն է, որ տեսեք, հարգելի հայ հասարակություն, որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությանը առաջարկում է շատ ավելի լավ տարբերակ խնդրի լուծման, քան Վաշինգտոնը, ու Հայաստանի դավաճան իշխանությունները չակերտում, չեն ընդունում, չգիտես ինչու սա, ու գնում են Վաշինգտոնի դավաճանական պլան ընդունելու, ու այստեղ է, որ արդեն գործի է դրվում 5-րդ շարասյունը, այստեղ է, որ գործի է դրվում FSB-ի գործակալների ցանցը, գործակալական ցանցը, ՀՀԿ-ի, Ռոբերտ Քոչարյանի ու նրանց սպասարկող ուժերի դեմքով Հայաստանի Հանրապետության ներսում, կաթողիկոսը, ցավում եմ, ես ինքս առաքելական եկեղեցու հետևորդ եմ և ցավում եմ, որ Վեհապար Հայրապետը իր տեղում չէ, ինչու իր տեղում չէ, ես բարդ, շատ ծանր հայտարարություններ եմ հիմա անում ինքս ինձ համար, բայց ես պատրաստ եմ այդ հայտարարության տակից դուրս գալու։ Ինչու՞, Վեհապար Հայրապետը ուր էր սեպտեմբերի 13-ի արձակման ժամանակ։ Վեհապար Հայրապետը Հայաստանի Հանրապետության պատմության ծայրաստիճան վատ պայմաններում, երբ որ Հայաստանի Հանրապետությունը իրոք կանգնած է եղել լինել չլինելու հարցի առաջ, ուր է եղել։ Հիմա Հայաստանի Հանրապետության սուբյեկտայնությունը, Հայաստանի Հանրապետության հարստությունը, Ռուսաստանի Դաշնությանը վաճառած Ռոբերտ Քոչարյանի հետ պատրաստվում է իր օրհնությունը բերել Ռոբերտ Քոչարյանին ու նրա ոհմակին, թող բերի, թող բերի։ Ռուսաստանից մտահոգությունները պետք է գործնականում արտահայտություն ունենային Հայաստանի գործողությունների իմաստով, այսինքն մենք ոչ ՀԱՊԿ-ից դուրս են գալիս, ոչ հայտարարում ենք, որ պատրաստվում ենք դուրս գալ, խոսք չկա ԵԱՏՄ-ից այդ տնտեսական միությունից դուրս գալու մասին, հետևաբար ինչն է այդքան անհանգստացնում, գործնական քայլեր չկան, որ Հայաստանը գնում է դեպի արևմուտք, միայն հանդիպումներ են, որոնցից չի հրաժարվում նաև Ադրբեջանը։ Ուկրաինական լարվածության ֆոնին Ռուսաստանի Դաշնությունը իզգոյ պետության է վերածվել։ Նույն արևմուտքի կողմից Ռուսաստանի Դաշնության թե իշխանությունը չի ճանաչվում, ստվերում է, թե Ռուսաստանի Դաշնությունը առհասարակ։ Ու այս իրավիճակում, երբ որ Հայաստանի Հանրապետություն մայրաքաղաք Երևան է այցելում Ամերիկայի Միացյալ Նահանգների պաշտոնատար անձանց շատ լուրջ դելեգացիա, Վլադիմիր Պուտինը ընկնում է հոգեխանգարմունքի մեջ, ու սա նորմալ է, ու դա արտահայտվում է Մարիա Զախարովայի հայտարարություններով, դա արտահայտվում է Լավրովի հիստերիկ հայտարարություններով,
Zatulini, haitarutyunnerov, Margarita Simonyana nman, Yan azganuna, Yan azganva verchum Yan haikakan azganuna karogh, bayts hokhov sartov irents hayrenikhe Rusastana chanachogh gortsichneri shurterov, sa normal e. Sa Rusastani dashnutyuna Rusastani dashnutyan ujayin karuysnere, hatuk tsarayutyunere idep shat ujegh en ashghatum Hayastani Hanrapetutyunum yev nranq el zgum en vor hogh nranq votkeri takits pakhnum e u Hayastani Hanrapetutyan ishkhanutyunere gutse shat dandagh khaylerov, bayts gnum en dran vor Hayastani Hanrapetutyuna piti durs ga hapkits, Hayastani Hanrapetutyuna piti durs ga Rusastani dashnutyan het yerkom paymanagrere piti khzven yev yete Rusastani dashnutyuna patrast klini nor paymanagir aracharkelu շատ ավելի լավ պայմաններով եւ ոչ թե շարքային ստախոս պետության կարգավիճակում կհայտնվի, այլ իր ստանձնած պարտավորվածությունները կկատարի, գավլիցի մենք պատրաստ ենք։ Ես ինքս որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի պատրաստ եմ աջակցել այդ պայմանագրին։ Բայց ես հ քաղաքացի լինելով, հայ լինելով տեսնում եմ, թե ինչպես է պաշտոնական Մոսկվան Վլադիմիր Պուտինի դեմքով Հայաստանի Հանրապետությանը անընդհատ խնդիրների առաջ կանգնեցնում։ Ես ձեզ ասեմ, դա նաև տեսել է երկրորդ նախագահան, դա նաև տեսել է երրորդ նախագահան, նրանք կույր չեն, ասեմ ավելի, նրանք հիմար էլ չեն, նրանք էլ են դա տեսել, բայց ոչ նրանց պետք է եղել բացառապես Հայաստանի Հանրապետությունում իշխանություն, որպեսզի իշխեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գլխին, թալանով զբաղվեն, Եվ այդ նույն ժամանակահատվածում իրենց ռազմավարական դաշնակիցը շարունակաբար միլիարդավոր դոլարների հարցակողական զենք վաճառի Ադրբեջանին։ Նրանք դա տեսել են, նրանք դա հասկացել են։ Դե նրանց այդ աչք փակելը բացատրեցիք դուք արդեն շատ լավ։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանը ինչու է աչք փակում։ Նույնպես խնդիր ունի իշխանություն պահելու։ Նիկոլ Փաշինյանը իշխանության պահելու խնդիր էս ուժերի վերադասավորվածության պայմաններում չեմ կարծում, որ ունի։ Քանի դեռ Նիկոլ Փաշինյանի ընդդիմությունը Սերժ Սարգսյանն ու Ռոբերտ Քոչարյանն են, ես հավաստիացնում եմ ձեզ Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն որպես այդպիսին ժողովրդավարական ճանապարհով չի լինելու։ Հնարավոր է լինի ռազմական հեղաշարժման փորձ, հնարավոր է լինի հեղաշարժման փորձ զինված, բայց խաղաղ ժողովրդավարական մեխանիզմներով գործիքներով ես բացառում եմ, դա քանի դեռ այս ընդդիմությունը սա է, այսօրվա ընդդիմությունը։ Իսկ Նիկոլ Փաշինյանը բարձրաձայն հայտարարել չէ, որ Հայաստանի Հանրապետությունը հարյուրավոր միլիոնավոր դոլարներ է փոխանցել դաշնակից պետությանը Ռուսաստանի դաշնությանը եւ զենքը չկա։ Դե դրանից հետեւություններ պետք է անի իշխանությունները, հանրությունը իր հերթին հետեւություններ արդեն արել է կարծում եմ։ Իշխանությունը բարձրաձայն խոսում է սրա մասին, իշխանությունը խոսել է քիչ։ Եթե որ իշխանություն, ոչ, եթե իշխանությունն է խոսում, դա արդեն դառնում է միջազգային հարաբերություններում միջազգային հարաբերությունների սեփականությունը, այդ նորությունը, այդ ինֆորմացիան, իսկ երբ որ խոսում է ժողովուրդը, դա մերն է, ձերն է, խոսում ենք, քննարկում ենք, վերլուծում ենք, դրանից ինչ որ հետևություններ ենք անում, բայց երբ որ դա հայտարարվում է երկրի առաջին դեմքի մակարդակով, դա արդեն միջազգային արարություն է դրան շատ ուշադիր հետևում։ Այսօր մենք հերթական անգամ ստիպված ենք եղել հերքել ադրբեջանական պաշտպանության նախարարության այդ ապատեղեկատվությունը, թե իբր հայկական կողմից կրակի արձակվել իրենց դիրքերի ուղղությամբ։ Եվրոպական դիտորդական խումբը, երբ որ եկավ, մենք բոլորը սականատես ենք լինում, որ քիչ թե շատ խաղաղվել է սահմանին, քիչ թե շատ խաղաղվել է, եւ այս իրավիճակում հայկական կողմը շարունակաբար հերքելու է, ադրբեջանական կողմը շարունակաբար հող է նախապատրաստելու նոր էսկալացիայի համար, ու դրա համար կընտրվի ժամանակ, համոզված եմ, ու այդ ժամանակը կընտրի Իլհամ Ալիևը մեր շատ սիրելի ճակերտներում դաշնակից պետության ղեկավարի հետ։ Առաջին հերթին Վլադիմիր Պուտինի հետ կհամաձայնեցնի հարցակումը Հայաստանի Հանրապետության տարածքի վրա, նոր հետո Էրդողանի եւ մնացյալ դաշնակիցների հետ։ Նորմալ է սա, ադրբեջանական կողմը շարունակում է խաղալ երկու լարի վրա, ադրբեջանական կողմը շարունակում է վաճառել իրեն միջազգային հարաբերությունների տեսանկյունից, ու ով ավելի բարձր գին կվճարի նրան, նա կվաճառվի։ Ես ուզում եմ հետ գնանք։ Տեսեք, Վլադիմիր Պուտինը հայտարարում է, որ ռուսական կողմը առաջարկում է շատ ավելի լավ տարբերակ։
արևմուտքը Վաշինգտոնի գլխավորությամբ առաջարկում է, որ Արցախը հայկական կողմը ճանաչի Ադրբեջանի մաս։ Այդ դեպքում հարց. Ադրբեջանը ինչի է գնում Սոչի։ Ինչի է գնում Մոսկվա Վլադիմիր Պուտինի հետ հանդիպելու։ Միակ հանդիպման տեղը պետք է լիներ Բրյուսելը եւ Վաշինգտոնը այդ դեպքում ու ամեն ինչ պետք է աներ ադրբեջանական կողմը, որպեսզի հայկական կողմը վարկյան առաջ, րոպե առաջ ստորագրի այդ թուղթը եւ ճանաչի Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ինչու չի անում ադրբեջանական կողմը։ Հարց է, որի պատասխանը պետք է փնտրել բացառապես Մոսկվայում եւ իհարկե համոզված եմ փակագծերը շուտով իշխանությունները եւս կբացեն, խոսքը գնում միջև տարեվերջ խաղաղության պայմանագրի նախապատրաստման մասին ու բոլորը սականատես կլինենք, բոլորիս համար բաց կլինի, թե ինչ է առաջարկել ռուսական կողմը, ինչ է առաջարկում Վաշինգտոնյան կողմը ու անկախ ամեն ինչից, ես սա մի առիթով նշել եմ, հիմա եւս կրկնում եմ, հայկական կողմի համար անկախ նրանից, դա կլինի Վաշինգտոնյան տարբերակ, Մոսկովյան տարբերակ, Փարիզյան տարբերակ, չգիտեմ, Պեկինյան, բոլոր տարբերակների պարագայում հայկական կողմը դուրս է գալու վնասներով, ցավալի կորուստներով, ցավալի զիջումներ է կատարելու։ Սա պետք է բոլորս ընդունենք, ադեկվատությունը պետք չէ կորցնել։ Ու այս իրավիճակում պետք է հաշվարկել, որ առաջարկի պարագայում հայկական կողմը դուրս կգա մաքսիմալ քիչ վնասներով։ Մաքսիմալ քիչ վնասներ նշանակում է պահպանել գոնե 29800 քառակուսի կիլոմետրը։ 29800 քառակուսի կիլոմետրը, ինչպես նշվել է իշխանությունների կողմից, դա Հայաստանի Հանրապետության կարմիր գիծն է, որը խախտվել է եւ դրանից ոչ մի քայլ հետ չի լինելու։ Սա մեր կարմիր գիծն է։ Տեսեք, մենք չենք խոսում Արցախի անկախությունից։ Մենք այլևս Սերժ Սարգսյանի նման փուչ հայտարարություններ չենք անում, որ գիտեք, մենք այ 15 րոպեից եթե Ադրբեջանը չդադարեցնի, մենք կճանաչենք Արցախի անկախությունը։ Բավ է փուչիկներ փչել եւ փչած փուչիկները պայթեցնել։ Մի քիչ ռեալիստ է պետք լինել ու իրավիճակը հստակ պատկերացնել։ Ինչ է առաջարկում աշխարհը մեզ եւ ինչ ունենք մենք։ Եթե համաձայն չենք աշխարհի հետ, այդ եկող սպառնալիքների դեմ նառնելու։ Լավ, 29800 քառակուսի կիլոմետրը ինչպես ենք վերականգնելու։ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը խախտված է ադրբեջանական կողմը։ Օկուպացրել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից հատված ու միջազգային հանրությունը բազմիցս կոչեր է արել, որ ադրբեջանական կողմը դուրս գա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքից, Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի դեմքով։ Կոչերով են դուրս գալու։ Դե գիտեք, կոչ, միջազգային հանրությունը կոչ է անում, իսկ այստեղ Հայաստանի Հանրապետության իշխանությունները պետք է գործի դնի դիվանագիտական բոլոր ջանքերը, որպեսզի խնդիրը դիվանագիտական ճանապարհով կարգավորի, եթե տեսնենք, որ երկար է ձգձգվում, իսկ այդ երկարը պայմանական է ասված, չգիտեմ երկարը որքան կարող է տևել, ամեն դեպքում պետք է պատրաստ լինել նաև ռազմական ճանապարհով հետ բերելու այդ տարածքները։ Եվ ամփոփելով Իրանը, ինչպես է դիրքավորվել պարոն Մկրտչյան, եթե հաշվի առնեք այդ երկրի արտգործնախարարի վերջին հայտարարությունը, Կովկասում վեճի լուծման ճիշտ ճանապարհը համարում ենք 3+3 ձևաչափը եւ տարածաշրջանային մեխանիզմները, իսկ օտար տերությունների ներկայությունը տարածաշրջանում անընդունելի է։ Տեսեք, Իրանի հայտարարությունները, բազմիցս ասել եմ, Իրանը պրոհայկական եւ պրոիրանական ավելի շատ քաղաքականություն է վարում։ Իրանը իր շահերից ելնելով ինքնստինքյան պաշտպանում է նաեւ մեր շահերը։ Խոսքը մեղրիով Իրանի համար կյանքի ճանապարհն է, որը Իրանը ատամներով պահելու է ու դա բազմիցս հայտարարվել է։ Ես ուզում եմ ուշադրությունը ձեր հրավիրել նաև Սոչիի հանդիպումից անմիջապես հետո Նիկոլ Փաշինյանի այցը Իրանի Իսլամական Հանրապետություն եւ այնտեղ նախագահ Ռոհանիի հետ հայտարարությունները։ Ու այս իրավիճակում, ինչ վերաբերում է սահման տարածաշրջան այլ պետությունների ներկայացուցիչներ խցկելուն, ինձ թվում է դա մեզ էր ուղված։ Այստեղ եւս պետք է մենք ազնիվ լինենք ու ընդունենք, որ Իրանը Եվրոպական Միության դիտորդների տարածաշրջան գալով վախեր ունի, որ հնարավոր է նաեւ տարածաշրջան մուտ գործեն ՆԱՏՕ-ի զորքեր ու դրան դեմ է։ Դա նորմալ է։ Ինչ վերաբերում է 3+3-ին
animaste dramasin khosel dramasin aylevs chen khosum Rusastani darshnutyan nakhagah dramasin chi khosum Turkiyai nakhagah Erdogan inchi masin e khosum Bavaran imaste inchu Iran voroshel hishel ay zevachapi masin Irana haytarum e haytarelu hamar yekek chmorananq naev ayo ayo mi zarmatsek Irana aisor millionavor dollarneri zenk e vacharum Moskvayin ov e patrast gnel iranakan zenk aisor Irana gortsarki mech e Irana business e anum, ինչպես կասեր Վլադիմիր Պուտինը, ничего личного, это просто business. Irana business e anum, վաճառում է զենք Ռուսաստանի Դաշնությանը, զուգահեռաբար ունենալով իր աչքի տակ Վրաստանի տեսակետը 3+3-ին, օթի մեջ կրակում է կամ ինչպես մեր ընդդիմադիրները փուչիկ է փչում, որը հետո պետք է պայթեցնի. Այո, 3+3 հայտարարում են. Մոսկվայում ուրախանում են. Ծափ են տալիս. Զուգահեռաբար գնում են իրանական զենքը եւ օգտագործում են Ուկրաինայի դեմ։ Առևտուր է տեղի ունենում։ Իրանը վաճառում է իր զենքը Մոսկվային։ Վերադառնալով հանրահավաքին, սպասենք տեսնենք կլինի աջակցություն, թե արդեն կանխատեսելի է կունենա լայն աջակցություն այդ հանրահավաքը։ Թույլ կտաք ես Արմեն Ռուստամյանական բառապաշարով պատասխանեմ։ Հազար ներերություն մեր հեռուստադիտողներից իհարկե։ Եվ հուսով եմ, վերջին անգամ կանրադառնամ այս Արմեն Ռուստամյանական բառապաշարով ասած չատլախների ոհմակին, ի դեպ աճարյանական բառանանով եւ բառապաշարով, եթե վերցնենք, դա պատի ճեղք է նշանակում, տիպիկ բնորոշում է այսօրվա անդիմությանը։ Ես ոչ մի սպասելիք չունեմ 5-րդ շարասյունից, ես ոչ մի սպասելիք չունեմ ՖՍԲ-ի գործակալներից եւ Հայաստանի Հանրապետության շահերը ամեն օր ամեն րոպե ու ամեն վարկյան ոտնահարողներից ոչ մի սպասելիք չունեմ։ Այնտեղ է լինելու երկրորդ նախագահը, երրորդ նախագահի շերեփուկները, այս մարդիկ պիտի վաղուց բանտերում լինեին։ Եթե ինձ հարցնեն այսօրվա իշխանությանը ինչու՞ եք մեղադրում եւ ինչպես կվարվեիք այս իշխանությունների հետ, եթե վաղը լինեիք իշխանություն, առաջին հերթին բանդ կնետեի այսօրվա իշխանություններին, այնուհետև նախկին բոլոր իշխանություններին ու մի խցում նրանց կպահեի։ Այսօրվա իշխանությունների նրա համար, որ բաց են թողել այս խայտառակ ոհմակին բանտեր նետելու առաքելությունը, որը ստանձնել էին իմ ու ձեր առաջ 2018 թվականին։ Նույն Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիրը, եկեք չմոռանանք ինչ հայտարություններ էին անում։ Թալանը վերադարձնենք, գողերին ու մարդասպաններին բանտերը նետենք, չգիտեմ ինչ։ Ես այս չատլախ ընդդիմությանը, ինչպես կասեր Արմեն Ռուստամյանը, այլևս չեմ անդրադառնալու։